Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Արմեն Չարչյանի հրավերով Հայաստան ժամանած Ֆրանսիայի Ժորժ Պոբիտո հիվանդանոցային համալիրի սրտային վիրաբույժ հայազգի առաջատար մասնագետ Լևոն Խաչատյանը։ Բարև ձեզ, պարոն Խաչատյան, շնորհակալ ենք, որ ձեր հագեցած գրաֆիկի պայմաններում մեր հաղորդաշարի համար ժամանակ եք տրամադրել։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Խաչատյան, նախ շատ ուրախ ենք, որ Հայաստանում ենք ձեզ դիմավորում։ Տարբեր հիվանդներ անհամբերությամբ սպասում էին ձեր այցին Հայաստան։ Կխնդրենք նախ մանրամասնել ձեր այցի շրջանակներում, ինչ եք արդեն իսկ հասցրել որպես մասնագետ իրականացնել և ինչ ծրագրեր ունեք այս այցի շրջանակներում։ Նշեմ, որ այցը կազմակերպվել է Փարիզի ՀՊՀ հիվանդանոցային համալիրի կողմից։ Սա արդեն մեր 4-րդ այցն է Հայաստան։ Կոնտեքստը դա պատերազմ ու հետ պատերազմն բժշկությունն է։ Փորձում ենք ես իմ գործընկերների հետ միասին տեղի մեր գործընկերների հետ համատեղ կազմակերպենք ըստ լավագույնս կարիք ունեցող վիրավորների, հիվանդների բուժումն ու վիրաբուժական օգնությունը։ Պարոն Խաչատյան, նաև ծրագրի համակարգող և կազմակերպիչ Ամալիա Գևորգյանը մինչ արդեն Հայաստան ժամանելը նշել էր, որ դուք նաև Արցախ եք մեկնելու, այս արցախյան այցի հետ կապված կմանրամասնեք մի փոքր։ Այո, մենք Արցախում եղել ենք առաջին անգամ պատերազմի այդ առաջին շաբաթներին և հիմա մեզ հետաքրքիր էր տեսնել, ինչ փոփոխություններ կան հատկապես առողջապահական ոլորտում։ Տեղում կարողացանք որոշակի ինֆորմացիա հավաքել, հանդիպեցինք առողջապահության ոլորտի կազմակերպիչների հետ, առողջապահության նախարարի հետ Արցախի։ Հիվանդներ, խորհրդակցություններ արեցինք հիվանդների Ստեփանակերտի հիվանդանոցում, փաստեցինք, ինչ վիճակում է գտնվում ֆունկցիոնալ իմաստով հիվանդանոցը։ Մենք եղանք նաև Մարդունիում, որտեղ ևս հիվանդանոցը այցելեցինք, տեսանք, ֆիքսեցինք, ինչի կարիք կա հատկապես, խորհրդակցեցինք բժիշկների հետ միասին և հույս ունեմ, որ մոտակա շաբաթներին և ամիսներին կկազմակերպենք այնպես, որ կարողանանք որոշակի օգնություն կարիք եղածի չափով տրամադրել նաև այդտեղ Արցախում, քանի որ կային բժիշկների պակաս և կփորձենք այդ պակասը ինչ-որ ձևով լրացնել։ Պարոն Խաչատյան, արդեն հասցրել եք Հայաստանում բարձր սրտային վիրահատությունը իրականացնել և նաև կխնդրեի մի փոքր մանրամասնեք, թե մեր ազգաբնակչությունը ինչպես ձեզ դիմի, ձեզ մոտ կոնսուլտացիա իրականացնելու համար և որքան է տևելու ձեր այցը, մինչև երբ եք Հայաստանում։ Ես Հայաստանում դեռ չեմ վիրահատել սիրտ, խորհրդատվությունները արվում են Իզմիրյան կենտրոնում, եթե չեմ սխալվում, իրենց սայթի վրա կա տվյալները, որով հիվանդները զանգում են և գալիս են, խորհրդատվությունները անվճար է արվում կողմից։ Եվ ընդհանրապես այս հումանիտար այցի ընթացքում ամեն ինչը, ինչ որ մենք կարողանում ենք անենք, անվճար է։ Տեղակայվել ենք մի քանի հիվանդանոցներում, մասնավորապես Իզմիրյան կենտրոնում, որտեղ կան նաև ինձ հետ պլաստիկ վիրաբույժ և օրթոպեդ, երեք նաև այցելել էր մեզ հետ նյարդաբան վերականգնողական բժիշկ։ Այդպես պետք է նայեն Իզմիրյան կենտրոնի տվյալներով զանգեն ենտեղ, եթե ուզում են, որ մենք կարողանանք հորտատվություններ անենք։ Ընդունում ենք թե քաղաքացիական հիվանդներին և թե զինվորներին։ Դոկտոր, հետաքրքիր է նաև ձեր դիտարկումը Իզմիլյան բժշկական կենտրոնի առանձնահատկության հետ կապված։ Որոնք են բժշկական կենտրոնի առանձնահատկությունները, որովհետև ես գիտեմ, որ դուք ևս մեկ այց եք ունեցել Իզմիլյան բժշկական կենտրոն, ինչու ընտրեցիք հենց այդ բժշկական կենտրոնը, ինչով է առանձնանում առհասարակ որպես մասնագետ ձեր դիտարկումը։ Մեզ հրավիրել էր Արմեն Չարչյանը, Իզմիլյան բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկը։ Իմ առաջին այցը փաստորեն նախորդ առաքելության ժամանակ էր, մեզ գրավեց հիվանդանոցի կոգիկ մաքուր լինելը և իհարկե անձնակազմի հյուրասեր, բարի, ընկերական ընդունելությունը։ Քննարկումներ տեղի ունեցան ղեկավարության հետ, անձնակազմի հետ և մենք նշեցինք, որ կփորձենք օգտակար լինել համատեղ աշխատանք և ծրագրեր մշակելու հարցում։ Այդ շրջանակներում էլ հիմա մենք
Տեղակայվածենք նաև Իզմիրյան կենտրոնում, բացի այլ հիվանդանոցներից, նաև Իզմիրյան կենտրոնում, որի հետ հույս ունենք որոշակի ընդհանուր համատեղ աշխատանքներ ձևավորել, որոնք կծառայեն ԻՇԱ ազգագրականության եւ զինվորներին։ Մասնավորապես սրտային վիրաբուժության առումով, թե առհասարակ տարբեր սպեկտրներով։ Կոնկրետ հիմա սպեկտրներն են դա օրթոպեդիկ որոշ տեսակի վիրաբուժություններն են, որոնք դերևս Հայաստանում չեն արվում կամ շատ քիչ են արվում։ Դա լապարոսկոպիկ վիրաբուժություններն են որոշ ասպարեզներով, վերականգնողական չի բացառում, որ լինի, հետագայում արդեն կտեսնենք այլ ուղղությունները։ Դոկտոր, հետաքրքիր է նաև ձեր դիտարկումը Հայաստանի սրտային վիրաբուժությունը, որքանով է այդ զարգացումը համահունջ միջազգային ստանդարտներին։ Ինչ խնդիրներ ունենք այսօր սրտային վիրաբուժության առումով Հայաստանում, թե տեխնիկական առումով, թե առհասարակ մասնագիտական առումով։ Ես աշխատում եմ Ֆրանսիայում, ես ինձ ավելի հեշտ կներ խոսել Ֆրանսիայի սրտային վիրաբուժության խնդիրների մասին, իսկ Հայաստանի հետ կապված կարող եմ ասել, որ փաստը, որ կա սրտային վիրաբուժություն, դա արդեն շատ լավ փաստ է իմ համար։ Ես տեսել եմ հիվանդներ վիրահատված, որոնց մեջ կան եւ բարդ հիվանդներ վիրահատված, եւ այդ իմաստով կարծում եմ, որ լավ է, որ Հայաստանում կա սրտային վիրաբուժությունը, որ կարողանում է նման ստանդարտներ։ Գիտեք ինչ, ես չեմ ուզենա համադրել միջազգային ստանդարտների հետ, որովհետև դրանք շատ լայն հասկացողություններ են, եւ երկրից երկիր, նույնիսկ գերզարգացած երկրներում տարբերվում են։ Ինչքան էլ թվա, թե առաջին հայացքից համանման են, այդպես չի։ Դա ինչ որ միտեղ մեր մտածածին մանն է միջազգային ստանդարտ հասկացողությունը։ Վերջին հաշվով հիվանդի միևնույնն է, թե ինչ ստանդարտով ես վիրահատում, հիվանդի համար կարևոր է, որ ինքը լավ լինի։ Ֆրանսիայից հայացք դեպի Հայաստանի առողջապահական համակարգ։ Այստեղ խոցելի հատվածներ շատ եմ տեսնում, կազմակերպչական բնույթի շատ բաներ կան, որ կարծում եմ թերի են, և դրանք լրացնելու, փոփոխելու կարիք շատ կա, որոշակի բյուրոկրատիզմ կա արտահայտված, և կարծում եմ, որ լավ կլինի այդ բոլորը վերանան, որպեսզի առողջապահական համակարգը դառնա ֆունկցիոնալ և մոտ գա ժողովրդին, դառնա ժողովրդի առողջապահության համակարգ։ Կառանձնացնեք երեք կարևոր առանձնահատկություն, որոնք որ անհրաժեշտ են այ ձեր նշած բաստողումները իրականացնելու։ Առաջինը, ես կարծում եմ, դա մարդուն մոտ լինելը պետք լինի, այսինքն առողջապահական համակարգի աշխատակիցը պետք լինի ազգագրականությանը քաղաքացուն մոտ հասկանա, ու դրա բանաձևը շատ պարզ է, ինչպես կուզենար, որ իրեն հետ վարվեն, այդպես էլ ինքը պետք է վարվի քաղաքացու հետ, առաջինը դա է։ Երկրորդը, ես կարծում եմ, որ գործնականությունն է, ձևականությունների և շահդախոսությունների փոխարեն գործնականություն, կոնկրետություն, և երրորդը հստակ պլանավորումներ առաջիկա ամիսների, տարիների, հնգամյակի, տասնամյակի վրա, թե ինչպեսի հորիզոններ են տեսնում առողջապահության համակարգի կառավարիչները, և դա շատ կարևոր է։ Դոկտոր, հետաքրքիր է նաև, որպես մասնագետ ձեր ձևակերպումը, ինչպիսին չպիտի լինի բժիշկը և առհասարակ ով է բժիշկը։ Ես կարող եմ ասել, որ բժիշկը պետք է լինի համեստ, թե ինչպեսին չլինի դժվար է պատասխանել, որովհետև 7 միլիարդ մարդու մեջից շատ դժվար է հասկանալ, թե ով ինչպեսին պետք է լինի, ինչպեսին պետք է չլինի, բայց կարծում եմ, լավ կլինի բժիշկը լինի համեստ։ Դոկտոր, հետաքրքիր է նաև, կտեսնենք մենք մի օր ձեզ Հայաստանում մշտական բնակություն հաստատելու հետ կապված, արդեն այդ պլաններով, և ինչպիսի Հայաստանի մասին է գերազում։ Ես ճիշտ ասած, ինչ եմ համարում Հայաստանում չբնակվող մարդ, չնայած ըստ էության աշխարհագրական իմաստով, որ բնակվում եմ ես Ֆրանսիայում, բայց երբեք ինչ չեմ համարել մեկը, որը չի ապրում Հայաստանում, իսկ ինչպիսի Հայաստան կուզենայի տեսնել, կուզենայի չտեսնել այն Հայաստանը, որ հիմա ցավոք տեսնում եմ, թե ինչպիսին կուզենայի տեսնել, դա արդեն լուրջ երազանքների շարքից է հիմա թվում, որովհետև մենք հայտնվել ենք մի վիճակում, որտեղ արդեն ռեալ պատկերացումները դառնում են մի տեսակ անհավանական։ Ինչ առհասարակ հայրենիքը ձեզ համար։ Մենք գիտենք, որ մեր դրսում ապրող հայրենակիցները, անվանի մասնագետները, ինչպիսին դուք եք օրինակ, հայրենիքի մասին ավելի շատ այսպես փափագով են մտածում, հետաքրքիր է։ Ես ճիշտ ասած փափագը չունեմ շատ, ես կարծում եմ ռեալ կարողանում եմ անել ինչ-որ մի բան անում եմ, լավ է ստացվում, վատ է ստացվում, չգիտեմ, բայց համենայն դեպս անգոր չեմ մնում այդ իմաստով, իսկ ինչ հայրենիքը շատ դժվար է իսկապես պատասխանել այդ հարցին, երևի կյանքն է հենց էլի մարդը հայրենիքը։ Դոկտոր, անդրադառնանք սրտային խնդիրներին, մասնավորապես սրտային խնդիրները Հայաստանում և առհասարակ ամբողջ աշխարհում երիտասարդացման միտում է նկատվում, ամեն դեպքում մասնագետները այդ մասին ահազանգում են, ինչով եք պայմանավորում սա։ Գիտեք, մի ժամանակ ես էլ այդպես ասում, երիտասարդացում սրտային հիվանդությունների, բայց հետո հասկացա, որ կյանքն է երկարում,
դրա համար է թվում է, թե հիվանդությունները երիտասարդանում են։ Իսկ ավելի օբյեկտիվ լինելու համար կենսաձևերը մեր փոփոխվում են։ Ինդուստրիալիզացիան վերում է նրան, որ սնունդը դառնում է ավելի վատ որակյալ։ Հիպոդինամիան մեր անշարժությունը եւ մի շարք այլ ֆակտորներ, ծխախոտ, ալկոհոլ եւ այլն, ստրեսը բնականաբար չեն նպաստում, որ հիվանդություններ չունենանք։ Դրա համար էլ ամբողջ աշխարհում առաջանում է այդ ֆենոմենը։ Դե բժշկությունները զարգանում է դրա հետ համատեղ։ Դե օրինակ մենք շատ ենք լսում դոկտոր, որ ասում են, դե նախկինում ենք ավելի շատ ստրեսներ ունեցել ենք երկրաշարժ, 94 թվի պատերազմ, մասնավորապես Հայաստանի հետ կապված եմ նշում, բայց այսքան խնդիրներ, այսքան սրտային հիվանդությունները այսքան մեծ տարածում չեն գտել։ Մենք տեսնում ենք օրինակ շատ ժամանակ 18 տարեկան տղան ֆարտի հետ կապված խնդիրներ ունենում, սա ինչի հետևանք է։ Դա կան արդյոք ձեր նշած այն նկատառումները, որոնք դուք նշեցիք, դա է նպաստել։ Դե ընդհանրապես կյանքի որակը, լարվածությունը հասարակարգում, դժվարությունները առօրյա, որը մենք տեսնում ենք, այս 10 օրվա ընթացքում փաստեցի բազմաթիվ դժվարություններ մարդկանց մոտ, կենցաղում։ Դժվարությունները, որոնք նախկինում կային, բայց այդքան արդարացված չէին, ինչպես հիմա, նրանք բոլորը նպաստում են սրտային հիվանդությունների արտահայտման ավելի վաղ, ինչ որ միտեղ նաև տարիքում։ Դա բացատրելի է։ Հիմա ինչ որ ֆենոմենալ բացահայտումների հետևից ես չեմ գնում, հիվանդություն կա, պետք է զբաղվի իրաբուժմամբ գործնականորեն, որ տարիքում էլ ուզում եմ որ լինի։ Առհասարակ սրտի հետ կապված որ հիվանդություններն են այսօր շատ տարածված ամբողջ աշխարհում եւ մասնավորապես Հայաստան։ Աշխարհում տարածված հիվանդություններն են իշեմիկ հիվանդությունները, փականային խնդիրները եւ աորտայի խնդիրները։ Մեծահասակների մոտ։ Իսկ մանկական հասակում արդեն դա հիմնականում բնածին առանձնելն են ամբողջ աշխարհով տարածված։ Վիճակագրության չեմ տիրապետում Հայաստանում, բայց կարծում եմ, որ շատ չի տարբերվում, ասենք, ցանկացած երկրների վիճակագրությունից ավելի։ Դոկտոր, ունեք խոսք ձեր հիվանդներին, մեր հայացքի բնակչությանը, ինչպես կարողանալ այնպիսի կենսակերպ վարել, որպեսզի սրտի հետ կապված խնդիրները, եթե կան, գոնե հասցնենք մինիմալի։ Ինչ անել։ Ընդհանրապես պրակտիկ լինելու համար լավ կլիներ ես իրավիճակից դուրս գանք ինչ որ մի օր, ես որտեղ մենք հիմա հայտնվել ենք, դրանից հետո արդեն խորհուրդ տալ ավելի հեշտ կլինի։ Հիմա շատ դժվար է մեր քաղաքացիներին խորհուրդ տալ ինչպես ապրել, որովհետև շատ մեծ ընդդրություն չունեն հիմա սոցիալական արտարության, հանգստության, կյանքի բարեկեցության որակի հետ կապված։ Մենք որոշ տեսնում ենք, թե ինչպիսի օրերի մենք հիմա հայտնվել Հայաստանը եւ իր ազգաբնակչությանը։ Լավ կլինի, որ կարողանան համբերել իմաստությունը մեր վերագտնել, համերաշխություն վերագտնել ու այնքան հերացի լինել, որ կարողանան կառուցել մեր վաղվա օրը։ Իսկ այս հետ պատերազմյան ստրեսից հետո շատ խնդիրներ են առաջանում առհասարակ առողջության հետ կապված։ Մեր զինվորները ինչ խնդիրների առաջ կարող են կանգնել։ Դժվար է ասել ինչ խնդրի հետ, բայց որ խնդիրները կարող են ունենալ ավելի հաջող, դա հավանականություն ավելի մեծ է, որովհետև ստրեսը շատ մեծ ստրես է։ Ամեն դեպքում ամեն խնդիրը կարող է պատահել իրենց հետ, դրա համար էլ թե տեղի բժիշկները, թե մենք իրենց ֆրանսիացի գործընկերները աչալուրջ կլինենք եւ ինչ որ հնարավոր լինի հիցույց կդնենք, որպեսզի կարողանանք այդ խնդիրները լուծել։ Դոկտոր, երբ է սպասում ձեր արդեն հաջորդ այցը։ Հաջորդ այցը լինելու է փետրվար ամսին, փետրվարի սկզբին։ Շնորհակալ եմ ձեզանից, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Ֆրանսիայի հայազգի անվանի սրտային վիրաբույժ Լևոն Խաչատրյան։